Սիրելի ժողովուրդ, ճրագալույց է, և ես ցանկանում եմ բոլորիդ Սուրբ Ծնունդը շնորհավորել Սաղմոսով։ Սաղմոս համար 118-ից աղոտք հասկանալու տիրոջ իմաստությունը։ Տեր, իրավունքի ճանապարհի օրենսգետն ինձ դարձրու, որ ամեն ժամ հետևեմ դրան։ Իմաստուն դարձրու ինձ, որ քննեմ քո օրենքը և ամբողջ սրտովս պահպանեմ այն։ Առաջնորդիր ինձ քո պատվիրանների շավիղներով, քանզի հաճելի են դրանք ինձ։ Սիրտս հակիր դեպի քո պատվիրանները և ոչ թե դեպի ագահություն։ Շրջիր աչքերս, որ ունայնություն չտեսնեմ, ինձ պահպանիր քո ճանապարհին։ Քո ծառայի համար հաստատիր քո խոսքը, որ քո երկյուղի մեջ մնամ։ Ազատիր ինձ նախատինքներից, որոնցից կասկածում էի, քանզի քաղցր են դատաստանները քո։ Ահա ցանկացա քո պատվիրանները, քո արդարությամբ պահպանիր ինձ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ մեզ և ձեզ մեծ ավետիս։